33-ի 39 ընտրատեղամասը գտնվում է Շիրակի մարզի Ամասիայի տարածաշրջանի Ջրաձոր համայնքի դպրոցում։ Այստեղ վաղ առավոտից ընտրողների հոսքը աշխույժ է եղել, սակայն մեր նկարահանման ժամանակ այստեղ ընտրողները քիչ էին։ Այս տեղամասում իրենց քաղաքացիական պարտքն են կատարելու ընտրացուցակում գրանցված 269 ընտրող, ժամը 19:00-ի սահմաններում ընտրողների թիվը կազմել է 189։ Ընտրատեղամասի նախագահ Հրայր Հարությունյանը նշեց, որ ընտրախախտումներ ու դեպքեր չեն արձանագրվել։ Փոխարենը ունեցել են արձանագրություն այն մասին, որ երեք անձ տեսողական խնդիրների պատճառով քվեարկել են անծանոթի օգնությամբ։ Այստեղ այլ խնդիրներ էլ է արձանագրվել դրոշմակնիքի հետ կապված, այս հարցը գրեթե բոլոր ընտրատեղամասերում է առկա։ Արձանագրություն կազմել է բոլոր ընտրատեղամասերում է կազմվել, կապված այդ թանաքների հետ, մեր մոտ նույնպես կազմել է արձանագրությունը։ Շատ նորմալ է ընթացել ընտրությունը։ 33-ի 40 ընտրատեղամասն էլ Շիրակի մարզի Արեգնադեմ համայնքն է, այստեղ ընտրելու իրավունք ունի 369 անձ, իսկ մեր նկարահանման պահին ընտրողների թիվը կազմել է 183-ը։ Լրացուցիչ ցուցակում ընդգրկվածներ չկան։ Դիտորդներն ու վստահված անձինք վաղ առավոտից տեղամասում են և հետևում են ընտրության կարգ ու կանոնին։ Գործընթացը նորմալ ընթացքով են տանում, ոչ մի խաթարումներ չկան, ամեն ինչ նորմալ է։